ինչ է նշանակում տոկենացված ներդրում անշարժ գույքի ոլորտում։ Գնացինք։ Եւ այսպես, տոկենացված ներդրում անշարժ գույքի ոլորտում նոր մոտեցում է, որ հիմնված է բլոքչեյն տեխնոլոգիայի կիրառման վրա։ Իսկ ինչ է նշանակում տոկեն։ Շատ լավ հարց։ Տոկեն հաշվի միավոր, որը կրիպտոարժույթ չէ, եւ նախատեսված է որոշ ակտիվներում թվային հաշվեկշիռը ներկայացնելու համար։ Այլ կերպ ասած, թվային աշխարհում հանդես է գալիս որպես արժեթղթերի փոխարինող։ Տոկենները կրում են գրանցամատյանում, որոնք բաշխված են բլոքչեյն շղթայում։ Տոկենների կառավարումը սովորաբար իրականացվում է սմարթ պայմանագրի միջոցով, որը գրանցում է տոկենների սեփականատերերի հաշիվների մնացորդների արժեքները եւ որը հնարավորություն է տալիս փոխանցել դրանք մի հաշվից մյուսը։ Կան մի քանի տեսակի տոկեններ։ Մեզ հետաքրքրում է չակերտավոր տոկեններ բաժնետոմսերը։ Եվ այսպես, տոկեններ բաժնետոմսերը նախատեսված են ներդրումների ներգրավելու համար, որոնք անհրաժեշտ են գոյություն ունեցող զարգացման նախագծերի մշակման համար։ Տոկեններ բաժնետոմսերը հանդես են գալիս որպես ընկերության թվային բաժնետոմսեր։ Տոկեններ բաժնետոմսերը դասական բաժնետոմսային շուկայի թվային անալոգն են։ Ներդրողները շահաբաժիններ ստանալու նպատակով գնում են տոկեններ։ Ինչպե՞ս է գործում տոկենացված ներդրումը անշարժ գույքի ոլորտում։ Անշարժ գույքի տոկենացված ներդրումը նոր եւ խոստումնալից գործիք է, որը թույլ է տալիս ներդրողներին դառնալ անշարժ գույքի բաժնեմասերի սեփականատերեր եւ ստանալ եկամուտ դրա վարձակալությունից կամ վաճառքից։ Ինչպե՞ս է դա աշխատում։ Օրինակ, դուք ունեք սեփականություն եւ ցանկանում եք վաճառել ձեր սեփականության մի մասը։ Անշարժ գույքը ենթարկվում է ստուգման եւ գնահատման, դրանից հետո հարթակը վիրտուալ կերպով տոկենացնում է անշարժ գույքը, բաժանելով այն մի քանի փոքր մասերի։ Գնորդները գնում են այդ անշարժ գույքի մասերին համապատասխան տոկեններ։ Դրանից հետո հարթակի վրա իրականացվում է տոկենների առք եւ վաճառքը, արդեն բնականաբար, այսպես ասած, շուկայական գնով, որը որոշվում է առաջարկի եւ պահանջարկի միջոցով։ Տոկենացված անշարժ գույքը թույլ է տալիս ներդրողներին ներդրումներ անել աշխարհի տարբեր անկյուններում գտնվող անշարժ գույքերում, նույնիսկ եթե նրանք տվյալ երկրի քաղաքացի չեն, որտեղ գտնվում է այդ գույքը։ Բացի այդ, այն հնարավորություն է տալիս ներդրումներ անել տարբեր մակարդակի իրացվելիություն ունեցող անշարժ գույքում, ինչը բարձրացնում է ներդրումների հասանելիությունը լայն լսարանի համար։ Տոկենացված անշարժ գույքի հիմնական առավելություններից մեկն